Մեզանից չեք Դպրոցներ 2024 թվականի սեպտեմբերի 1-ից սկսել է աշխատել։ Իրական Հայաստանի հաջորդ կարևոր կոմպոնենտը արդեն խոսեցինք, որ կրթությունն է, հանրակրթությունը եւ այս նախագիծը մեր տիպային նախագծերից մեկն է, որ մենք հանրապետությունում 300 դպրոցի շրջանակներում կառուցում ենք։ Այս նախագծի մեջ հանդիսությունների սրահը կամ մեզ համար շատ կարևոր է, որ երեխեքը բեմ ունենա եւ ստեղծագործելու տարածություն ունենա եւ մեր բոլոր նորակառույց դպրոցներն են իմ ասում, խոսքը նորակառույցի մասին է եւ այնտեղ որտեղ վերակառուցված է, սա շատ կարևոր կրթական process-ի պարտադիր եւ կարևոր մաս է, որ երեխեքը ստեղծագործելու հարթակ ունենան, բայց մենք մեր պայմաններն է, որ այս դպրոցը մենակ երեխեքի համար, դատես համայնքի համար է, որովհետև ինչ անում ենթակառուցվածք է, որովհետև իրանց աջակցությունը, իրանք նաև ծնողները պետք է հնարավորություն ունենան ստեղծարար գործունեություն ու ստեղծարվեն տրեյնինգներ լինեն եւ այլն եւ այլն։ Չգիտեմ ինչքանով եք հարցնում լսել։ Ես ասում եմ, այն շենքը, որը չունի հանդիսությունների սրահ, չունի մարզադահլիճ, դա դպրոց չի, որովհետև դպրոց շենքը որտեղ դաս են անում, բայց դպրոցը ինքը ամբողջական է, ոնց որ ասենք ենթադրենք, ասում եմ, պիջակը մի հատ թև չունենա, ինքը պիջակ չի, չէ, ինքը պիջակին մոտարկված, բայց թև չունենա, կոճակներ չունենա, գրպան չունենա, մենք իրան պիջակ կասենք, բայց չենք շենքին, որը չունի ֆիզկուլտուրայի դահլիճ, չունի մարզահրապարակ, ոնց ենք մենք այդ շենքին դպրոց ասում։ Հետևաբար ցանկացած կառույց, որը մենք անվանում ենք դպրոց, պետք է ունենա հանդիսությունների սրահ, պետք է ունենա մարզադահլիճ, պետք է ունենա մարզական բույն, հեծանիվներ, թենիսի սեղան, գնդակներ եւ այլն կտեսնենք։ Եվ շատ կարևոր է, որ նաեւ նորմալ պայմաններ, շատ կարևոր են համարում լաբորատորիաները, սա օրենք կենսաբանության լաբորատորիան է, իր լաբորատոր սարքավորումներով, բոլոր դպրոցներում ակվարիումներ ենք դնում, որ երեխեքը նաև խնամք տանեն ձկների նկատմամբ։ Այստեղ ֆիզիկայի աշխարհագրության կաբինետն է։ Ասենք շատ կարևոր եմ համարում, որ իրանքի դպրոցում եւ ընդհանրապես համակարգիչներ, 3D պրինտեր, հարմարեցված ներառական կրթության երեխաների համար վերելակող մեր բոլոր մոդուլային դպրոցներում կա նաև ջերմոցային հատված, ինչպես կարող եք տեսնել, հետագա ընթացքում արհեստական խոտածածկը ահագին մաշել է, ինչը լավ է, ինչը շամա խաղում են երեխեքը եւ ոչ միայն երեխեքը, եւ մենք դեմ չենք ամեներին, որ մաշի, որովհետեւ կմաշի, նորը կդնենք։ Գույքը պետք է թարմացվի, գնդակը պետք է թարմացվի, ժամանակ առ ժամանակ պետք է նորոգվի։ Սուրբ Առաքելոց եկեղեցին 100%-ով պետական բյուջեից ֆինանսավորմամբ կառավարության միջոցներով վերականգնվում է։ Այս էլ մեր խաղաղության իրական Հայաստանի հոգևոր հատվածը։ Շատ գեղեցիկ եւ յուրօրինակ ճարտարապետության եկեղեցի է։ Վերականգնման աշխատանքները ամբողջությամբ ֆինանսավորվում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից եւ մենք շատ կարեւոր համարեցինք, որ այս նախագիծը իրացում իրականացնենք, որովհետեւ մեզ համար սա քաղաքական վերածննդի, պետական վերածննդի, նաեւ հոգեվոր վերածննդի շատ կարեւոր խորհրդանշ է իրանցը մեզ համար։